Ողջույն։ Նորոնդիր ազգային ժողովի աշխատանքները հիրավի հիշեցնում են ռմբահարումից հետո արկա մի վիճակ՝ ամայություն եւ ավերակներ։ Բավական նկատելի հի Բարդիկ, է հիաստապությունն ու հուսալակությունը ամենուր։ Մարտիկ իրավապահ հույսերը ինկապում նոր այս մկնարկած գործընթացների հետ։ Թե ինչքանով էին այդ հույսերը արդարացված եւ հიმնավոր, չենք կարող ասել։ Բայց այդ հիսերը ի դերև ելան հերթական անգամ։ Իրականում սակայն այն ինչ եղել է ստեյուցիան, ինչքանոր հերթական հուսահատություն կամ հիասթափության առիթ է առնваզն, այդքան էլ պետք է ասել առիթ է եղի ունեցածին նայելու այս ամենի հակառակ տեսանկյունից եւ դրամադրվածությամբ։ Հայաստանի քաղաքական դաշտում տեղի է ունեցել ֆիլտրացիայի հերթական ահռելի գործողությունը։ Հայաստանի քաղաքական դաշտը ինչպես իրադարձությունների զարգացումը ցույց տվեց։ Ազգային ժողովումը մեկտեղել, տեղավորել, անկենսունակ, քաղաքականապես անհերանեկար, ընդամենը խարոշչական մանիպուլյացիաների վրա կառուցված քաղաքական པուրգը, որը բոլորիս ներկայանում է որպես այսպես կոչված անդիմություն, իսկ իրականում ընդամենը հասարակության համար այսպես ասած փակում է անդիմադիր առացություն։ Ընդ որում այդ բուրգը վերջին շրջանում ձեռնամուխ էր եղել մի երողության, որը կարող ենք ներկայացնել որպես քահակական թափոնների, քահակական աղբի վերագանքնում եւ վերաշրջանառում։ Հայաստանի քահակական դաշտը երբեք աչքի չի ընկել իր այսպես ասած բարձր քահակականացվածությամբ, քահակական բովանդակությամբ, գաղափարականությամբ եւ սկզբունքներով։ Հետևաբար հասարակությունն այս իրավիճակից ոչինչ ըստեյության չի կործնել քանի որ նրա որ չի կործնել չունեցած ինչ որ բան փոխարենը հասարակությունը ինչ որ բան ներկայումս այնուամենայնիվ ստացել է ինչ որ դրական բան հասարակությունը ստացել է տեսաձաշտ հասարակությունը հերթական անգամ ստացել է քաղաքական այս ախպի ժամկետած այս սուբյեկտներին հրաժեշտ տալու Իրանական հնարավորություն ստացել է նոր քայական դաշտ ձևավորելու հնարավորություն արդեն ազգային ժողովից դուրս։ Դա նշանակում է հիաստապությունն ու հուսահատությունը տեղին չեն։ Հուսահատության տեղիքեր հակառակը, երբ գործող իշխանության այլ ընտրանկեր ներկայանում այդ վորակի մի քայական բևեր։ Եվ ուրեմն այն ինչ տեղի է ունեցել հասարակության համար հերթական անարավորությունն է obacել։ Հերթական անգամ հստակեցրել, ֆիլտրել է քաղաքական դաշտը, ես եւ այս անգամ քաղաքացիներն իրավունք ունեն ցույց տալու, որ հաջորդ փուլը արդեն բովանդակային հստակեցման եւ ֆիլտրացիայի փոխարեն նորից լինի թափոնների աղբի, զիբիլի վերադարձի փուլ։ Եվ այս իմաստով անդիմությունը ը վերցնել հասարակությունը ղատավոր է եւ մենք գնալու ենք այդ ճանապարով ծտեսություն